Բարի երեկո, եթերում Մուամբերն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Էմպաթիա կենտրոնի կողմից Միխայել Սաակաշվիլի առողջական վիճակի վերաբերյալ եզրակացությանը հաջորդել են քաղաքական սպեկտորի արձագանքները։ Հազգային շարժման ներկայացուցիչները խոսում են Միխայել Սաակաշվիլիին բուժման համար արտերկիր տեղափոխելու անհրաժեշտության մասին, իսկ նրա ծանր վիճակը հաստատելու համար համապատասխան գործակալությանը խնդրում են լուսանկար կամ տեսանյութ հրապարակել։ Մինչդեռ իշխող թիմը պնդում է, որ Սաակաշվիլիի արտասահման տեղափոխության վերաբերյալ որոշումը պետք է կայացնի համապատասխան գերատեսչությունը, այլ ոչ թե խորհրդարանը։ Էմպաթիա կենտրոնը հրապարակել է Միխայել Սաակաշվիլի առողջական վիճակի վերաբերյալ պատրաստած եզրակացությունը։ Կենտրոնի պատրաստած հաշվետվության համաձայն հաստատվել է մոտ 10 ախտորոշում, ինչը անհամատեղելի է դարձնում Սաակաշվիլի ազատազրկումը, սակայն այս փուլում կոնկրետ ախտանշանները չեն հրապարակվում։ Ընդհանուր առմամբ խոսքը 20-ից ավել ախտանշանների մասին է։ Պատրաստված եզրակացությունը 194 էջանոց է և նրան կցված է 22 էջանոց հավելված, ընդամենը 2980 էջ է պարունակում։ Եզրակացության համաձայն Սաակաշվիլին մինչև ձերբակալությունը լիովին առողջ է եղել, զարկերակային հիպերտոնիա ուներ և ախտանշանային դեղամիջոցներ էր ընդունում։ Ներկայումս ձեռք է բերել մի շարք հիվանդություններ, էթիոլոգիայի ջերմություն, անեքսիա, արակ քաշի կորուստ, մկանների և հոդերի ցավեր, մկանային ատրոպիա, որոնք կարող են լինել անհայտ վարակիչ գործընթացի կամ թունավորման հետևանք։ Ըստ Էմպաթիա կենտրոնի, Վրաստանի Բանդային համակարգում Սաակաշվիլին ենթարկվել է հնարավոր խոշտանգումների և դաժան վերաբերմունքի։ Ըստ եզրակացության, Սաակաշվիլին անհրաժեշտ է ղրգել ուղարկել արտերկիր զեկույցի պատրաստման մեջ ներգրավված են փորձագետները, որոնք նշում են, որ Սաակաշվիլին պետք է անհապաղ տեղափոխել ԱՄՆ կամ Եվրամիության երկրների առաջատար կլինիկա։ Միխայել Սաակաշվիլի իրավապաշտպանները պատիժը հետաձգելու մասին դիմում են ներկայացրել դատարան, այս մասին ասել է նախկին նախագահի փաստաբանը։ Ըստ վերջինիս հայտարարության, նշված պահանջը հիմնված է Էմպաթիա կենտրոնի և Միխայել Սաակաշվիլի առողջության վերաբերյալ միջազգային բժշկական փորձագիտական հանձնաժողովի պատրաստած եզրակացության վրա։ Միխայել Սաակաշվիլի մայրը Գուլի Ալասանյան նշում է, որ Միխայել Սաակաշվիլի հետ կապված իրավաբանական ընկերություն է վարձվել, այլ ոչ թե լոբիստիկ ընկերություն։ Հիշեցնենք, վրացական երազանք խմբակցության նախագահ Մամուկամ Դինարաձեն երեկ ասել է, որ տեղեկություն ստացավ, որ Գուլի Ալասանյան պայմանագիր է կնքում լոբիստական ընկերության հետ, որը պատասխանատվություն է կրում Սաակաշվիլի մարդասիրական առաքելությամբ տեղափոխելու PR արշավ իրականացնելու համար։ Վրաստանի պատվիրակությունը Վրաստանի խորհրդարանի նախագահի գլխավորած աշխատանքային հանդիպումները Բերլինում շարունակվում են։ Պատվիրակությունը հանդիպել է պետնախարարի հետ։ Քննարկման առանցքայինում եղել են երկրի եվրաինտեգրումը և Եվրահանձնաժողովի 12 հանձնարարականների կատարման գործընթացը։ Վրաստանում Եվրամիության դեսպանը հույս է հայտնում, որ Վրաստանը առաջընթաց կգրանցի 12 հանձնարարականների կատարման ուղղությամբ։ Ըստ Պավել Հերչինսկու, գործընթացը պետք է լինի ներառական։ Նրա պարզաբանմամբ Եվրահանձնաժողովը հաջորդ տարի կգնահատի այս առաջընթացը, իսկ հետագա քայլերի վերաբերյալ վերջնական որոշումը կկայացնի 1 տարի հետո։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է ԱՄՆ-ի Եվրոպական հրամանատարության հրամանատար գեներալ Քրիստոֆեր Կավոլիի հետ։ Կառավարության ղեկավարը շնորհակալություն է հայտնել գեներալին երկրի Եվրատլանտյան ինտեգրման գործընթացին աջակցելու համար և ընդգծել այցի կարևորությունը։ Կողմերը քննարկել են համագործակցության հեռանկարները, վարչապետի խոսքով Եվրաինտեգրումը, ինչպես նաև ԱՄՆ-ի հետ ռազմավարական գործընկերությունը երկրի հիմնական առաջնահերթություններից են։ Հանդիպմանը Իրակլի Ղարիբաշվիլին հստակորեն պատրաստակամություն է հայտնել աջակցել Սևծովյան տարածաշրջանի անվտանգության ամրապնդման գործում։ Զրույցը անդրադարձել է Ուկրաինայում տիրող իրավիճակին և պատերազմի ընթացքին։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել ամերիկյան կողմին երկրի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը ցուցաբերած ամուր աջակցության համար։
Շնևում Վրաստանի վարչապետը հանդիպել է ԱՄՆ-ի պետդեպորտամենտի Կովկասյան բանակցությունների եւ միջազգային քննարկումների հարցերով գլխավոր խորհրդականի հետ։ Ֆիլիպ Ռիգերին աշխատանքային ընթրիքի ձևաչափով հյուրընկալել է Ղարիբաշվիլին։ Հանդիպանը քննարկել են ռազմավարական գործընկերության եւ համագործակցության հետագա խորացման կարեւորությունը։ Նրանք քննարկել են տարածաշրջանում եւ հարավային Կովկասում անվտանգության իրավիճակը եւ Վրաստանի միջնորդական դերը Հայաստան-Ադրբեջան երկխոսությունում։ Հանդիպմանը մասնակցել է ԱՄՆ-ի դեսպանը եւ կառավարության աշխատակազմի ղեկավարը։ Ռուսական օկուպացիոն ուժի կողմից ապօրինից ձերբակալված Վրաստանի քաղաքացի Գյորգի Ջարմելիշվիլին ազատության մեջ է գտնվում։ Կենտրոնական իշխանության կողմից վերահսկվող տարածքում է։ Պետական անվտանգության ծառայության տվյալներով ապօրինի բերման ենթարկելու մասին տեղեկությունը ստանալուն պես անմիջապես գործարկվել է թեժգիծը եւ կենտրոնական իշխանության տրամադրության տակ գտնվող բոլոր մեխանիզմները գործի են դրվել։ Տեղեկությունը փոխանցվել է Ժնևի միջազգային քննարկումների համանախագահների և մեր միջազգային գործընկերներին։ Վրաստանի օկուպացված շրջաններում և օկուպացված գծի երկայնքով իրականացված բոլոր ավերիչ գործողությունների պատասխանատվությունը կրում է օկուպացիոն ուժը։ Կենտրոնական կառավարությունը միջազգային գործընկերների հետ միասին շարունակում է ակտիվորեն աշխատել օկուպացված տարածքներում անօրինական բանտարկված Վրաստանի բոլոր քաղաքացիների ազատ արձակման համար, ասվում է Վրաստանի պետական անվտանգության նախարարության հայտարարության մեջ։ Լեհաստանում պաշտոնապես բացվեց ԵՀԿ 29-րդ նախարարական հանդիպումը։ Նստաշրջանի մեկնարկից առաջ հյուրընկալվող երկրի նախագահը եւ նախագահ Անջեյ Դուդան դիմել են մասնակիցներին, օրակարգի թեմաներն են. Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա, Եվրոպայի անվտանգության խախտված ճարտարապետությունը, թե ինչպես է կազմակերպությունը հաղթահարում այդ մարտահրավերները։ Ռուսաստանի ռազմական գործողությունները Ուկրաինայում շարունակվում են, ռուսական ուժերը այս փուլում Ուկրաինայի վրա հարձակվում են մեկ ուղությամբ, դա Բախմուտ քաղաքն է։ Մյուս ուղություններում, օրինակ Զապորոժիայում, նրանք պաշտոնական դիրք են պահպանել Ավդայևկայում, փորձում են բարելավել մարդավարական իրավիճակը եւ գրոհել շրջակա բնակեցված կետերը։ Ուկրաինայի զինված ուժերը հարվածներ են հասցրել Զապորոժիայի շրջանում ռուսական ուժերի մի քանի տեղակայման վայրերի վրա, ինչի հետևանքով ռուսական կողմը կորցրել է մոտ 100 մարդ եւ 5 միավոր զինտեխնիկա։ Միաժամանակ հայտնի է, որ Պենտագոնը 1 միլիարդ 200 միլիոն դոլարի օգնություն կհատկացնի Ուկրաինային ամերիկյան NASAMS զինահրթիռային համակարգի 6 միավոր փոխանցելու համար։ Մինչ օրս Ուկրաինան ստացել է NASAMS-ի 2 համակարգ, որոնք կարճ եւ միջին հեռահարության զինտեսակներ են։ ՆԱՏՕ-ի երկրները ծրագրում են ներդրումներ կատարել խորհրդային մոդելների ռազմազինության համար, զինամթերքի արտադրության համար, որոնք Ուկրաինան օգտագործում է պատերազմում, այս մասին հայտարարել է ԱՄՆ-ի պետքարտուղարը։ Օրեր առաջ New York Times-ը հայտարարել է, որ Դաշինքի անդամները դիտարկում են Չեխիայի, Սլովակիայի եւ Բուլղարիայի 5 գործարաններում ներդրումներ կատարելու հնարավորությունը, որտեղ հրետանային արկեր են արտադրվելու։ ԶԻԱՀ-ը դեռ չի ավարտվել այս տարի, այս կարգախոսով նշվում է ձեռքբերովի իմունային անբավարարության համաախտանիշի դեմ պայքարի համաշխարային օրը։ Տարբեր գործողություններով քարարձաշավի միանում է նաև Վրաստանը։ Այսօր կերպարվեստի թանգարանում համաժողովը նվիրված էր այս ուղությամբ առկա մարտահրավերներին եւ նորամուծություններին, որտեղ ոլորտի փորձագետները քննարկեցին վիճակագրությունը եւ նախանշանին հետագա անելիքները։ Ոլորտի մասնագետները հույս ունեն, որ մի քանի տարի անց հանրապետությունում բոլոր վարակվածները կբացահայտվեն եւ նրանք կներագրավվեն բուժման գործընթացում։ Վրաստանում ՁԻՀ-ի ախտորոշումը եւ բուժումը անվճար են։ Այսօրվա համար այսքան էր, իսկ մենք կհանդիպենք վաղը, ցտեսություն։